hear a word you say, but I just can't make a sound. You tell me that you're sorry, didn't think I'd turn around. But wait, you tell me that you're sorry, didn't think I'd turn around. But wait, that it's too late to apologize. Another chance, take a fall, take a shot for you. And I need you like a heart, need a beat that's nothing new. Hey, yeah, I love you with a fire red, now it's turning blue. And you say, sorry like the angel, heaven let me think was you. Kristinen եւ Վլադիմիրը ավարտեցին իրենց ելույթը, ծափարենք այս դուետին։ Հիշեցնեմ, որ նրանք Թաթայի սաներն են դեռ մնում եւս 1-2 րոպե։ Արտո, խնդրեմ, ինչ կասես այս դուետի վերաբերյալ։ Kristinen մի հոգու ունի դենս, դարա ընդանուր սարեր մարեր, դարա անցնել ու դենս ամնա հասկացար, դենց ամնա էլի շատ կարևոր է, բայց սայնային միզագով կարամ ասել Վլադիմիրը, որ առավելությունը մի փոքր կոնայքում Վլադիմիրը մոտ այս պահին, այս դուետում, Սոն, խնդրեմ, դուրս եկավ ինդիվիդում կակո մեջ, ուզում եմ պենց էլ մնաս, իհարկե ոչ, էտենց ես եմ պատասխանում, դուրս եկավ, ձայնետ իրոք սենց դուրս եկավ շատ, իրոք։ Դուր եկավ կո ձայնը, ծոնային, հասկանել եմ, ծով։ Կրիստինան բավականին հզոր ձայն ունի, որը որ կարծես թե այս երգի մեջ անգամ ցույց չտվեց, հուսանք որ հնարավորություն կունենա եւ առիթը կլինի ու անպայման կարողանա ավելի հա ներկայացնել, իսկ Վալոդիայի ֆալցետը ուղակի խոսքեր չկա։ Վալոդիա, հա, ֆալցետով դու արեցիր, չէ, որովհետեւ երբ գիտես, հասկանում ես, հա, երգել ու միանգամից նոտան փոխել ֆալցետ եւ այն էլ այդքան մաքուր ու անընդհատ, դա իսկապես պրոֆեսիոնալ էր, գեղեցիկ շատ։ Շնորհակալություն, դա Սոֆիի կարծիքներ, իսկ հիմա մի փոքր մոտ գանք, եկեք ինձ հետ, մի փոքր մոտ գանք ձեր մարսին։ Կրիստինեն դեռ ունի ինձ թվում է ժամանակ, որպեսզի ավելի ամրապնդի իր համար դիրքեր ուրիշ նախագծերում կամ չգիտեմ։ Այս պահին ես չեմ ուզի, որ Կրիստինան անցնի առաջ, որովհետև իրան կքրքրեն այնտեղ դատելով մյուս անցածներից։ Դու չես դիմանա իմ կարծիքով այնտեղ, Քրիստինա ջան, բայց դու շատ լավն ես, ինձ կներես, թող անցնի Վլադիմիրը։
Վլադիմիրին շնորհավորում ենք, որովհետև նա է համարվում հաղթողը այս մենամարտում։ Շնորհավորանքներ ընդունի Վլադիմիր նաև Լուսինայի կողմից։ Եվ իհարկե Քոմարշի Տաթայի կողմից շնորհավորանքներ։ Վլադիմիրին շնորհավորում է նաև Տաթան։